Հարցը գտնում է պաշտպան ուշադրության ներքո։ Ես լրատվամիջոցներին միջոցներին հետաբար խնդրում ձեր ուշադրությունը։ Ես հիմա կհաղորդեմ նա ինչ ուզում էինք հաղորդել մարդու իրավունքների պաշտպանին, եւ քանի որ նա չի իջնում այստեղ, եւ խնդրում եմ հետաբար դուք հանրայնացնեք այս հարցը, խնդիրը։ Ուրեմն արդեն մի քանի օր է, որ թիրախային բռնաճնշումներ են իրականացվում ակտիվ քաղաքացիական դիրքորոշում ունեցող երիտասարդների նկատմամբ։ Այդ բռնաճնշումները մասնարարապես նույն եղանակով են իրականացվում, մեղադրանք են ներկայացվում, շինծու մեղադրանք, ապօրինի զենք ունենալու և պահելու մեղադրանք, և նրանց բերման են ենթարկում և 72 ժամ կալանքի ենթարկում։ Հիմա այս գործողությունների ընթացքում ես և իմ մյուս երիտասարդ ընկերները մենք տեսել ենք, որ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից և ոչ ոք չի հետարգրվում, Արթուրը գրասենյակի ներկայացուցիչը նոր ասաց, որ այո, իրենք հաղորդում են, այն էլ նոր երևի հավանաբար այսօր, որտեղ ես այսօր եմ տեսել, չգիտեմ երբ են հաղորդել, բայց առնվազն այդ օրերի ընթացքում ոչ ոք չի եկել, ոչ ոք չի հետարգրվել, և հետևաբար մեր մոտ հիմնավոր կասկածներ են առաջանում, նաև հաշվի առնելով նախորդիվ այս գրասենյակի վարքագիծը մարդու իրավունքների խախտման դեպքերով նրանց ներգրավվածության առումով, մենք եկել ենք հաղորդելու հետևյալը, խնդրելու, պահանջելու մարդու իրավունքների պաշտպանից իրեն հիշեցնելու, որ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը անկախ գրասենյակ է, անկախ իշխանության բոլոր մարմիններից, չի ենթարկվում կառավարությանը և հատկապես Նիկոլ Փաշինյանի, և ուզում էինք հիշեցնել իրեն, որ ինքը ծառայում է ոչ թե Նիկոլ Փաշինյանին, այլ ծառայում է Հայաստանի Հանրապետությանը և օժտված է իրավունքով պաշտպանելու բոլոր այն քաղաքացիների իրավունքները, որոնք բռնաճնշումների են ենթարկվում, կամ որոնց իրավունքները դիտավորյալ կամ ակամայից խախտվում են, և հետևաբար մենք եկել ենք այստեղ իրեն սա հաղորդելու, որովհետև մեր համոզմունքն է, որ նշածը համանդրությունով իրեն վերապահված իրավասությունները նա չի իրականացնում, և մենք տեսնում ենք իր գործառույթներում ծառայություն կառավարությանը այնպես տպավորություն է, որ նա հաշվետու է վարչապետին և գործում է նրա թելադրանքի ներքո։ Այսքանը, մեր հաղորդումը սա է։ Ոչ, կարիքը չեմ գտնում, մենք վաղը մամուլի ասուլիս ենք հրավիրել, ես մամուլի ասուլիսին նաև կխնդրեմ դուք ներկա լինել, 168-ը Սաթիկ Սեյրանյանը կամավորություն հայտնեց ինքը կազմակերպի, և հարթակը լինելու է բաց բոլոր լրատվամիջոցների համար հասանելի, կխնդրեմ բոլորդ ներկա լինել, ես ուղերձներ ունեմ հաղորդելու։ Ինչ պետք է անել այս ընթացքում, որ չի արել ձեր գնահատմամբ։ Տեսեք, այսօր կարծեմ այսօր հաղորդագրություն տարածեց, որ ստեղության ճիշտ չէ, բայց բացի դրանից էլ ինչ պետք է անել։ Տեսեք, 3-4-5 օր շարունակ, երբ այդ գործողությունները տեղի ունենում, և գործողությունները հանրայնացվում են, այնպես չի, որ այդ գործողությունները այդպես փակ ինչ-որ 2-3 շրջանակում են եղել, և նրանք տեղեկացված չեն եղել։ Ես վստահ եմ, իրենք եթե ուզենան և լավ աշխատեին, տեղյակ կլնեին այս ամենի մասին, և հետևաբար մենք չենք տեսել իրենց աշխատանքը, իսկ այդ աշխատանքը ենթադրվում էր առնվազն ներկայանալ սկսած պահման վայրից, ես ձեզ քիչ առաջ ասացի, որ պահման վայրը պաշտպանիչ վիճակի չէր, պահման վայրին ծանոթանալ, տեսել քաղաքացիների բողոքն ու դժգոհությունը, ինչի համար են բերման ենթարկել, ինչի է նույն սցենարով 3-4 օր շարունակ կամ ավել կրկնվում, բայց այդ ամեն ինչը տեղի չի ունեցել։ Ես արդեն իմ հայտարարության մեջ նշեցի, որ ես կարծում եմ, որ ՄԻՊ-ը իր պարտականությունները կամ լավ չի պատկերացնում, կամ չի ուզում պատկերացնել, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունով իրեն օժտված է լիազորությունների լայն շրջանակ, և նա հաշվետու չէ իշխանության որևէ մարմնի, հաշվետու չէ այն առումով, որ դրանց թելադրանքների հանրակայանների կատարողը չէ։ Պարոն Ավետիսյան, դուք էլ եք եղել ինը ձերբակալվածների թվում, կասեք ձեզ ինչի պատճառաբանությամբ են ձերբակալել ու երբ են ձերբակալել, որովհետև
Սովորաբար ձերբակալում ու ազատ են արձակում, երբ 72 ժամը լրանում է, բայց մենք ձեր ընկերներից լսել ենք, որ մարդիկ կան, որ 24 կամ մի փոքր ավելի կամ պակաս ժամանակահատված են եղել ձերբակալվածների պահման վայրում ու իրանց ևս բաց են թողել։ Դուք ձեզ երբ են ձերբակալել, ինչ հանգամանքներում, ինչ, չգիտեմ, այսպես ասացա, օպերատիվ տվյալների ստացման բանով, ինչ են ասել ձեզ երկրորդ ձեռքը։ Ես այդ հարցին կարճ կպատասխանեմ, որովհետև ավելի մանրամասն նախատեսում եմ վաղը խոսենք։ Մենք ուղղակի մեքենայի մեջ նստած զրուցելիս ենք եղել, մենք մեզ ձերբակալել են, տարել են, ներկայացրել են, հետո մեղադրանք, մեղադրանքը եղել է նույնը, ինչ մնացյալ բոլորին, այդ 9 և ավել դեպքերով, ապօրինի, զենքի կրել, պահպանել, չգիտեմ, ունենալ, սենց մեղադրանք է ներկայացվել։ Չէ, 3 հոգով ենք եղել, 3 ընկերները ուղղակի զրուցում ենք։ 3-ին զրուցում։ Հանրային վայրում, այսինքն չէր գաղտնի տեղ չէր, խանութի, սուպերմարկետի դիմաց տարածքում մեքենայի մեջ։ Ձեզից 3-ն էլ ռուցիկներ չեն ունեցել։ Չէ, ոչ մի բան մեզ չի։ Հիմա արդեն վերջ է ստեղ վերջացրեցիք։ Հա, մենք արդեն մեր ուղերձը ասացինք, կգնանք։ Շնորհակալություն ձեզ բոլորին։